հեռավոր մարզի բնակիչները արդարացի դժգոհություն ունեն, որ Երևան քաղաքին ով ավելի մոտ ապրում, ավելի այս հանդիպումները հաճախ են լինում, իրենց ավելի հասանելի են այս հանդիպումները, դրա համար մենք որոշեցինք կոտրել այդ կարծրատիպը, ասացինք չէ, մենք թեկուզ ամենահեռավոր մարզեր կգնանք, այսօր Սիսիանում ենք, վաղը Գորիս, մյուսօր Կապան, այնպես որ այս հանդիպումները հասանելի են ամենահեռավոր մարզերին նույնպես։ Այս տարի ներդրման երկրորդ փուլն է արդեն ավարտում եւ 25 թվականի արդյունքներով գործընթացը կհասնի տրամաբանական ավարտին։ Հայտարարման ենթակա են ոչ միայն հարկվող եկամուտները, այլև չհարկվող եկամուտները։ Օրինակ այնպիսի եկամուտներ են նվիրատվությունները, նվիրատվության կարգով ստացված գումարները, վարկերը, ստացված փոխհարության գումարները, անհատույց ստացված գումարները, գույքի օտալումից ստացվող եկամուտները եւ այսպես կարող ենք բավական երկար թվարկել։ Ստոմատոլոգիական ծառայության փոխանցումը անկանխիկ կարող եք մանրամասնել, ասենք իմ քարտից կարող եք փոխանցել ստոմատոլոգի քարտին, թե պայման իրենց ապարատով պիտի վճարումը կատարեն։ Անկանխիկ գործառույթների վերաբերյալ կարգավորումները սահմանված են անկանխիկ գործառույթների մասին օրենքով, հետևաբար այդ օրենքով սահմանված դեպքերում վճարումը կհամարվի, քարտով վճարումը ևս համարվում է անկանխիկ։ Եթե մանավանդ ՍՊ-ի այնք այդ ստոմատոլոգիական ընկերությունը որպես բարձր աշխատող ստոմատոլոգ աշխատում, իր քարտին փոխանցելը բնականաբար անթույլատրելի է։ Ովքեր չեն ներկայացնելու հայտարարագրեր, անչափահաս Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հայտարարագրեր ներկայացնելու պարտավորություն չունեն։ Եվ այն անձինք, որոնց տվյալները օրենսդրությամբ համարվում է սահմանափակ օգտագործման տվյալ, այսինքն գաղտնի տվյալներ։ Նրանք այն աշխատողներն են կամ ծառայողները, որոնք աշխատում են Պաշտպանության նախարարությունում, Ազգային անվտանգության ծառայությունում, Ներքին գործերի նախարարությունում, Դատական ակտերի հարգադիր կատարման ծառայությունում։ Մտահոգություններ կան կապված այն անձանց մասով, որոնք գտնվում են Հայաստանից դուրս, այլ երկրներում եւ այս պահի դրությամբ չեն կարողանում ներկայացնել իրենց հայտարարագրերը, այդ մասով եւս որոշակի աշխատանքներ են իրականացվում, հա, որպեսզի կարողանան լիազորված անձի միջոցով ներկայացնել իրենց հայտարարագրերը։ Նաև հուզող հարցերից են սոցիալական ծախսերի վերադարձի հետ կապված, հա, կարգավորումները, կապված մասնավորապես նրա հետ, որ վճարումները կարող են կատարվել կամ կատարվում են այլ անձանց միջոցով, սակայն հայտարարատու անձանց միջոցների հաշվին։ Եթե հիմնավորվում է, հա, հաստատվում է, որ այդ ծախսը, այդ վճարումը կատարվել է հայտարարատու անձի ծնողի մասնավորապես, հա, միջոցներից, ապա այդ դեպքում եւս դա ենթակա է ուրեմն վերադարձման, փոխհատուցման այդ սոցիալական ծախսը եւ այդ նպատակով ուսումնական հաստատությունը դուրս պետք է գերի ուրեմն հաշվարկային փաստաթուղթ։